Բարև բոլորին, ես Ձյանանեմ, ով ներկա պահին բնակվում է Ճապոնիայում և պատմում է ծագող արևի երկրի մասին։ Սա կղանքի թանգարանից միջև արհեստական բանականություն և ռոբոտաշինություն վիդեոյի երկրորդ մասն է։ Եթե դու չես տեսել առաջին մասը, ապա այն անպայման այն նայի, այն շատ զվարճալի և հետաքրքիր է և նոր անցի այս մասին։ Իսկ եթե դու արդեն նայել ես առաջին մասը, ապա կարող ես վայելել երկրորդ մասը, բայց միջև վայելելը խնդրում եմ լայք ավանսով, հենց հիմա լայքիր վիդեոն, որովհետև այն շատ կարևոր է, որպեսզի ես շարունակաբար թողարկեմ նոր վիդեոներ։ Եթե քեզ դուր է գալիս իմ կոնտենտը, անպայման լայքիր վիդեոն։ Եվ այսպես մենք սկսում ենք։ City Plaza-ում եւ այնտեղից դուրս գալուց դու կարող ես տեսնել շատ մեծ ռոբոտ արձան, այն իրական չափսերի հասնող Unicorn Gundam ռոբոտն է։ Այն շատ ահռելի մեծ տեսք ունի եւ երբ դու տեսնում ես այդ արձանը, դու իրոք հասկանում ես, որ դու գտնվում ես Ճապոնիայում, որովհետեւ մեկ այլ տեղ դժվար կարող ես գտնել այդպիսի մեծ հրաշք արձան։ Այդտեղից դուրս գալուց հետո մենք գնացինք Օդայբայի ապ, որտեղ մենք հանգիստ ունեցանք նայելով դեպի ծովը, այն շատ հավես էր։ Ես ճիշտ ասած լողացող մարդ չտեսա, բայց այնտեղ կային շատ մարդիկ ընտանիքներով, ովքեր գալիս էին եւ շատ հավես ժամանակ էին անցկացնում այդտեղ։ Մի քիչ հանգստանալուց հետո մենք գնացինք Fuji TV, որը Ճապոնիայի երկրորդ ամենագլխավոր TV-ներից է։ Այն շատ ֆուտուրիստական տեսք ունի, ես կարող եմ ասել, եւ այն ունի սիմվոլ, որը ունի կապույտ շանտեսք։ Fuji TV-ից հետո սկսվեց մեր ճանապարհորդությունը դեպի Ճապոնիայի առաջնակարգ գիտության թանգարան, որտեղ կարելի է ծանոթանալ տիեզերքի հետ մարդկության հարաբերություններին և մեզ դեպի ապագա տանող առաջադեմ տեխնոլոգիաներին։ Միրայկանը մի վայր է, որտեղ մենք կարող ենք գիտական տեսանկյունից հասկանալ, թե ինչ է կատարվում մեր աշխարհում այսօր, և քննարկումներ ունենալ հաշվի առնելով մեզ սպասվող ապագան։ Ի լրումն ցուցահանդեսների, որոնք մարդկանց հնարավորություն են տալիս վայելել գործնական շփումը գիտության և տեխնոլոգիայի հետ, Միրայկանի գունագեղ առաջարկների շարք ներառում է փորձառու դասընթացներ և զրույցներ, այցելուները կարող են զգալ այսօրվա տեխնոլոգիական առաջընթացը, սկսած պարզ ամենօրյա հարցերից մինչև նորագույն տեխնոլոգիաներ, գլոբալ միջավայր, տիեզերական հետազոտություն և կենսագիտություն։ Ինչը ինձ ամենաշատը դուր եկավ և ցնցեց այս թանգարանում, այն, որ ներգրավված են նաև ուսանողները, նրանք ունեն առանձին ցուցասրահ, որտեղ ցույց են տալիս իրենց առաջին քայլերը դեպի գիտություն և ռոբոտաշինություն, ուսանողները շատ մեծ էնտուզիազմով էին պատմում իրենց հետազոտությունների մասին և երջանիկ էին, որ այցելուներ ունեն իրենց ցուցասրահում։ Ինձ թվում է, այդ ամենը հատուկ արված է նրա համար, որ խթանի հետաքրքրությունը երիտասարդների մեջ դեպի գիտություն, ինչպես նաև ինձ դուր եկավ այն փաստը, որ եթե օնլայն ես պատվիրում տոմսը, այն լինում է լրիվ անվճար։ Այնտեղ կար այսպես կոչվող ապագայի ավտոբուս, որը էկոլոգիային պիտի չվնասեր և էլեկտրական պետք է լիներ։ Այն շատ յուրօրինակ և փոքրիկ ավտոբուս էր, չգիտեմ ապագայում կունենանք այսպիսի ավտոբուսներ թե ոչ, բայց երեխաները և ես շատ գոհ էինք։ Թանգարանը լի էր տարատեսակ ռոբոտներով, օրինակ այս ռոբոտը պետք է ապագայում հոթելների ռեսեպշնում աշխատի մարդու փոխարեն։ Սա հենց այն ռոբոտն է, որ պետք է մարդկանց դիմավորի, ինձ թվում է դեմքը մի տեսակ վախենալու է այս ռոբոտի։ Իսկ այս մեկը կրկնում է մարդու շարժումները։ Իսկ այս գեղեցկուհին կիմոնոյով կրկին ռոբոտ էր, բայց ինչի համար պիտի ծառայի, անկեղծ ասած, ես չգիտեմ։ Կար հատուկ դաշնամուր նվագողների համար պատրաստված, այսպես ասած, 6-րդ մատ։ Եթե կան դաշնակահարներ իմ հանդիսատեսների մեջ, խնդրում եմ ինձ բացատրեք, թե ձեզ ինչով կարող է օգնել այդ 6-րդ մատը։ Ճիշտ ասած, ես չհասկացա, բայց այն շատ հավես էր, նույնիսկ իմ ընկերուհի Ադրիանան փորձեց այն իր վրա և շատ մեծ բավականություն ստացավ։
Կար նույնիսկ ռոբոտ, ով պատտվում էր մարդկանց մեջ եւ տալիս էր հանգարանին ավելի մոդեռն տեսք, եւ դու ուղակի քայլում ես եւ հանգարցակի տեսնում ես կողքովդ ճեմող ռոբոտ գունավոր, այն շատ հավես էր, մի պահ ինձ թվաց, որ ես գտնվում եմ Star Wars կինոյում։ Սա Գեոկոսմոսն է, Միրայկանի ամենահայտնի ցուցահանդեսը, այն երկրի ապշեցուցիչ երաչափ պատկերն է, այն ունի թույլտվություն, որը գերազանցում է 10 միլիոն պիքսելը։ Մոդելը նաև ցուցադրվում է էկրանի վրայով հոսող ամպերի պատկերներ, որոնք արտացոլում են արբանյակների կողմից ամենօր վերցրած ընթացիկ աշխարհագրական տվյալները, թույլ տալով տեսնել երկրի ներկայիս վիճակը, դիտելով այն տիեզերքից, որովհետև մենք ոնց որ դիտում ենք երկիրը տիեզերքից, կարող ենք ֆիքսել դրա բազմազանությունը ավելի մանրակրկիտ, այն շատ հավես էր եւ շատ սարսափազդու, որովհետեւ այն այնքան ռեալիստական էր, որ ինձ մի պահ թվաց, որ ես երկրի վրա չեմ, այլ ինչ-որ մի տիեզերքում մի ֆայրում եմ գտնվում։ Այս հանգարանը ոչ միայն նվիրված է ռոբոտներին եւ ապագայի մասին մտորումներին, այլ նաեւ ներկայի մասին մտորումներին։ Այստեղ դու վերցնում ես այս թերթիկը, այստեղ դու ընտրում ես, թե այնպիսի, ինչպիսի աշխարհում կուզենայիր ապրել, այնտեղ, որտեղ չկա գլոբալ տաքացում, այնտեղ, որտեղ կա ջուր ամեն մեկի համար, որտեղ դու կարող ես էներգիա ծախսել, պարուրված է արվեստով, որտեղ որ լեզուների տարբերությունները պաշտպանված են, այնտեղ, որտեղ դու կարող ես ուտել ամբողջ օրը, այնտեղ, որտեղ դու կարող ես, դու ունես առողջություն, եւ այնտեղ, որտեղ դու, որտեղ բոլորը հավասար են, ինչպիսի աշխարհում դու կուզեիք ապրել։ Դուք մտածեք, միչեւ ես ընտրեմ, թե որ աշխարհում թե ես կուզեմ ապրեմ։ Ես ընտրեցի աշխարհը, որտեղ բոլորը առողջ են։ Դնում ենք այս այստեղ, սխմում ենք սրա վրա, և մենք ունենում ենք այսպիսի թերթիկ։ Ա, did you choose? Oh, with clean water? It was, oh. Արիանան ընտրեց մաքուր ջրով տարբերակը։ Այնտեղ կային ցուցասրահներ, որտեղ պատմվում էին ներկա խնդիրների մասին, այսինքն մեծ մասամբ էկոլոգիական խնդիրների մասին, մանրեների մասին, թե ինչպես ապրել մանրեների հետ միասին։ Այնտեղ կար նաև այնպիսի մի վայր, որտեղ ծառեր էին եւ հողեր, այսինքն ցույց էր տրվում, թե ինչ մանրեներ կան հողում։ Սա ուղղակի մուզեի մեջ տեղում ծառեր են եւ հող։ Այստեղ ցույց է տրված, թե ինչպես պետք է մարդիկ ապրեն մանրեների հետ միասին, որ դա հնարավոր է, մենք չենք կարող փախնել մանրեներից։ Եվ նրա ամենագլխավոր միտքը այն էր, որ պետք չէ վախենալ մանրեներից եւ պետք է միասին ապրել մանրեների հետ, որովհետեւ մանրեները նույնպես պետք են մեզ, եւ կային շատ այդպիսի հետաքրքիր տեղեր, որտեղ պատմվում էր ներկա խնդիրների մասին, ջրի խնդրի մասին կար տաղավար եւ այլն, այն տաղավարները շատ-շատ էին, որ մի օրում դու հազիվ կարողանաս այն ամբողջությամբ անցնել, ես նույնիսկ չհասցրեցի մի քանի հարկ գնալ, որովհետեւ արդեն ժամանակը սուղ էր, բայց եթե դուք իրոք մի օր որոշեք գնալ, պետք է թողնեք ամեն ինչ եւ մի օրը հատկացնեք Միրայկան թանգարանին, ես ձեզ հավաստիացնում եմ, որ դուք չեք փոշմանի։ Եվ այսպիսով ես ցանկանում եմ ավարտել վիդեոն այն մտքով, որ Ճապոնիան իրոք բազմազան է, եւ ինչպես դուք կարող եք նկատել, կղանքի թանգարանից մենք եկանք դեպի ռոբոտաշինություն եւ նորագույն տեխնոլոգիաների թանգարան, այսինքն Ճապոնիան այսպիսին է, այն շատ խայտաբղետ է եւ շատ բազմազան, դուք այստեղ կարող եք գտնել ամեն ինչ, կղանքից սկսած ռոբոտներով վերջացրած, եւ ինձ դուր է գալիս Ճապոնիայի այս կոլորիտը, ինձ դուր է գալիս այն, որ շատ մեծ երկնաքերի կողքը կարող ես տեսնել հին ժամանակների 100 տարվա ինչ-որ ռեստորան, որը ընդհանրապես չի ձևափոխվել, կարող ես շատ բարձր 100 հարգանի ինչ-որ թանգարանի կողքը տեսնել մի
տաճար, որը Meiji դարաշրջանից կա այդտեղ։ Այսինքն Ճապոնիայում ամեն ինչ գրոտեսկի մեջ է, մեծ, փոքր, նոր, հին, եւ դա ինձ թվում է ավելի հետաքրքիր է դարձնում Ճապոնիան արտասահմանցիների համար։ Դա ուղղակի իմ սուբյեկտիվ կարծիքն է, դու կարող եք չհամաձայնվել այդ կարծիքի հետ, խնդրում եմ գրեք ձեր կարծիքը կոմենտներում, ինչ եք կարծում դուք Ճապոնիայի մասին, և կուզեիք արդյոք դուք գնալ Ճապոնիա, թե ոչ։ Եվ ինչպես նաև չենք մոռանում լայքել այս վիդեոն, եթե վիդեոն հավաքի 500 լայք, ես կնկարեմ մեկ այլ թանգարանի մասին։ Խնդրում եմ գրել կոմենտներ, թե ինչ եք կարծում իմ այս վիդեոների մասին, և կտեսնվենք մյուս շաբաթ։ Bye-bye.